Ողջույն թանկագիններս, բարի գալուստ Տարևի խոհանոց, շնորհակալ եմ, որ կրկին միացել եք և հետևում եք։ Այսօր պատրաստելու եմ ամենաարագ պատրաստվող թխվածկաբլիթները, պատրաստելու եմ շաքար չորակի, որը պատրաստում էին մեր տատիկները, ստացվում է շատ արագ և միևնույն ժամանակ շատ համեղ, վերադառնում ենք դեպի մանկություն։ Ինչ է հարկավոր մեզ այս հասարակ, բայց միևնույն ժամանակ շատ համեղ թխվածկաբլիթները պատրաստելու համար։ Մեզ հարկավոր է 320 գրամ շաքարավազ, 250 գրամ կարակ կամ մարգարին, 1 ճաշի գթալ օսլա, 3 ձու, 2 ձուն և 1 ձվի դեղնուցը կօգտագործենք խմորի մեջ, իսկ 1 ձվի սպիտակուցը կօգտագործենք վերջում վրան քսելու համար։ Մի պտղունց աղ, 1 թեյիկ թալ սոդա, 1 թեյիկ թալ վանիլին, 1 ճաշի գթալ քացաղ, 100 միլիգրամ արևածաղկի ձետ և ալյուր ինչքան տանի, պետք է ստանանք փափուկ ձեռքերին չկպնող խմոր։ Դե ինչ, անցնենք գործի, սկսենք պատրաստել։ Համանի մեջ լցնում ենք 2 ձուն և 1 ձվի դեղնուցը, ավելացնում ենք շաքարավազը, ավելացնում ենք մի պտղուն ձախ և այս ամենը լավ հարում ենք։ Հարում ենք այնքան, մինչև զանգվածը մի փոքր սպիտակի։ Մի փոքր հարելուց հետո այս զանգվածի վրա ավելացնում ենք 100 միլիգրամ ձետ։ Ավելացնում ենք նաև 250 գրամ կարակը կամ մարգարինը։ Եվ այս ամենը կրկին լավ խառնում ենք։ Հարկավոր է, որ կարակը կամ մարգարինը լինեն փափուկ։ Զանգվածի վրա ավելացնում ենք 1 ճաշի գթալ քացաղ։ Ավելացնում ենք վանիլինը, սոդան և օսլան։ Մի փոքր խառնելուց հետո քիչ-քիչ արդեն ավելացնում ենք ալյուրը։ Ինչպես ասացի, պետք է ստանանք ձեռքերին չկպչող փափուկ խմոր։ Խմորը մի փոքր վնդանալուց հետո տեղափոխում ենք սեղանի վրա և աշխատում ենք արդեն սեղանի վրա։ Ահա թանկագիններս, խմորը արդեն պատրաստ է, հոյակապ խմոր ենք ստացել, շատ փափուկ, տեսեք, պիսոչնի խմորը, ինչպես մենք ենք սիրում ասել, շատ փափուկ խմոր ենք ստացել, ընդհանուր խմորին ինձ մոտ գնաց ուղիղ 600 գրամ ալյուր։ Դե ինչ, հիմա խմորը կբաժանենք մասերի, փոքրիկ գնդիկների կբաժանենք և կձևավորենք թխվածկաբլիթները։ Չափը դուք որոշեք, թե ինչ չափի է հարկավոր, որ պատրաստեք։ Այսպես թանկագիններս, փոքրիկ գնդիկներ ենք պատրաստում, մոտ ընկույզի չափ։
Սկնդիկները արդեն պատրաստ են թանկագիններս, ինձ մոտ ստացվեց 24 սկնդիկ, հիմա ինչ ենք անելու, մեզ հարկավոր է, ինչպես ասացի, մեկ ձվի սպիտակուց և քունջուտ, կթաթախենք ձվի սպիտակուցի մեջ, այնուհետև քունջուտի մեջ, ձևավորեք ինչպես նախընտրում եք, կարող եք թաթախել նաև շաքարավազի մեջ, ընկույզի մեջ, ինչ որ սիրում եք, այսօր ես բոլորը կթաթախեմ քունջուտի մեջ, քանի որ քունջուտը շատ օգտակար է, փոքրիկներին շատ հաճելի։ Այսպես, և տեղափոխում ենք ջեռոցի տապակի մեջ։ Այդ ընթացքում միացնում ենք ջեռոցը, որպեսզի լավ տաքանա։ Ահա թանկագիններս, մեր սիրունիկները արդեն պատրաստ են, ուղարկում ենք ջեռոց, թխելու ենք 200 աստիճանի տակ մոտ 20-ից 25 րոպե, մինչև պատրաստ լինելը։ Ահա թանկագիններս, մեր համեղիկի վերջնական տեսքը հոյակապես ստացվել, այնպես որ դուք էլ կարող եք պատրաստել և վայելել, շատ արագ է ստացվում և շատ համեղ։ Տեսեք, թե որքան լավն է, հիմա։ Դե ինչ թանկագիններս, հուսով եմ ձեզ դուր եկավ, եթե ձեզ դուր եկավ չենք մոռանում լայքել, կիսվել և մեկնաբանել, մեկնաբանությունների բաժնում գրեք, թե ձեր տատիկի պատրաստած որ ուտեստը կամ թխվածկաբլիթն եք ամենից շատ հավանում, որն եք ավելի շատ սիրում։ Այսօր էլ այսքանը, ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութում։